Նախավարժանք կարևոր հանդիպումից առաջ եւ սպորտային կազմ պատրաստ Գյումրու TV 7 հիմնական դպրոցի ֆիզկուլտուրայի դասաժամին մասնակցելու են հատուկ հյուրեր։ Կայուն զարգացման հայկական հիմնադրամը դպրոցին հանձնում է նոր մարզակույտ։ Օրվա հյուրն էլ դպրոցի սան օլիմպիական խաղերի աշխարհի եւ Եվրոպայի բազմակի չեմպիոն Արտուր Ալեքսանյանն է։ Կայուն զարգացման հայկական հիմնադրամը երեխաների համար UEFA հիմնադրամի համաֆինանսավորմամբ 2020 թվականից ի վեր իրականացնում է սպորտային սերունդ ծրագիրը՝ երիտասարդների շրջանում սպորտային մշակույթը խթանելու նպատակով։ Առողջ հոգի, առողջ մարմնում։ Ուրախ ենք, որ կարողանում ենք խթան հանդիսանալ երեխաների սպորտային նվաճումների եւ առողջ ապրելակերպի ներդրման գործում։ Նոր մարզագույքը մոտիվացնում է երեխաներին զբաղվել սպորտով եւ սիրել այն։ Սպորտը մեր երեխաների հաջողության գրավականն է։ Նախորդ տարի Հայաստանի բոլոր մարզերի 16 դպրոցներ ստացել են յուրաքանչյուրը 1 միլիոն դրամի նոր մարզագույք։ Այս տարի ցանկին ավելացել են եւս 25։ Սեղանի թենիսից մինչև ակտիվ շարժախաղեր, վոլեյբոլ ու բասկետբոլ։ Նոր մարզագույքը ավելի արդյունավետ եւ բազմազան է դարձնում ֆիզկուլտուրայի դասաժամերը։ Այդիկ, սեղանի թենիս, ներքնաղներ, կանգնաղներ, օղակներ, ծանր գնդակ եւ բասկետբոլ, վոլեյբոլ, ֆուտբոլի գնդակներ, որը շատ անհրաժեշտ է։ Ծրագրի շրջանակում անց են կազմվում սպորտային միջոցառումներ, միջդպրոցական սպորտային մրցումներ, վիկտորինաներ եւ հանդիպումներ հայտնի մարզիկների հետ։ Դպրոցի սպորտ դահլիճից դեպի մեծ սպորտի աշխարհ Արտուր Ալեքսանյանը հարազատ դպրոցի հենց այս դահլիճում է սկսել սպորտային առաջին քայլերը։ Սպորտի նկատմամբ սերը սկսվում է այստեղից։ Շատ կարևոր է այսօր, որ այսպիսի նախաձեռնությունը, այսպիսի նաև միջոցառում կազմակերպելը, նաև դպրոցի անունից ուզում եմ շնորհակալություն հայտնել Կայուն զարգացման հիմնադրամին, այսպիսի սպորտային գույք դպրոցին տրամադրելու համար։ Նաև ասեմ, որ շատ կարևոր է թե երեխաների, թե մանկապատանեկան սպորտը զարգացնելու համար։ Ծրագրի շրջանակում հատուկ ուշադրության են արժանանալու հաշմանդամություն ունեցող երեխաները եւ նրանց ներառումը սպորտային միջոցառումներում։ Հնարավոր չէ մարդու միտքը կրտել առանց մարմինը կրտելու։ Հնարավոր չէ մարդու հոգին կրտել առանց մարմինը կրտելու։ Կայուն զարգացման հայկական հիմնադրամի հայտարարած մրցույթին կարող էին մասնակցել Երևանում եւ մարզերում գործող բոլոր դպրոցները, ուղարկելով իրենց պատրաստած կարճ տեսահոլովակը, որը կպատմեր դպրոցական կյանքի, աշակերտների սպորտային նվաճումների եւ դպրոցում սպորտի կարեւորության մասին։ Պատրաստած հոլովակի շնորհիվ Գյումրու TV 7 դպրոցը հայտնվեց 25 հաղթողների ցանկում։ Այս տարի մրցույթին մասնակցել էր 244 դպրոց։